Կուզենա մի քիչ խոսամ ներդրումների մասին։ Համ ներդրումները, որ ուղիղ փող կապված են քաղավիացիայի հետ, կոմիտեի հետ եւ ընդհանուր մեր պետության համար կարեւոր ներդրումներ։ Որ կարողանանք թռիչքային անվտանգությունը ամենաբարձր մակարդակի ապահովենք, շատ կարեւոր է կրթությունը։ Հաշվի առնելով, որ մենք այն պետությունը չենք, որ կարանք աջ ու ձախ փող ծախսենք, շատ կարևոր է եղել, որ մենք կարողանանք անվճար տեղեր գտնենք տարբեր ավիացիոն դպրոցներում, համալսարաններում եւ այլն։ Ու այն արդյունքը, որ ես շատ եմ ճանապարհորդել, վերել նրան, որ օրինակ Սինգապուրի ավիացիոն ակադեմիան անվճար կրթություն է մեզ տրամադրում, քաղավիացիան Չինաստանի անվճար կրթություն է մեզ տրամադրում, ԵՆԱԿ-ը, որ շատ ուժեղ դպրոց է Ֆրանսիայում, Թուլուզում, անվճար կրթություն ամես տրամադրել։ Միաժամանակ ես կարողացել եմ ներգրավեմ շատ ուժեղ մասնագետներ Հայաստան։ Ես վերջերս եկել էր Լենդվիքսը, ինքը ամենաուժեղ աուդիտորներից է աշխարհում, աշխատում է միջազգային քաղավիացիայում։ Ինքը ասել է, որ անվճար իր բոլոր ծառայությունները կտրամադրի մեզ։ Ինքը երբ մի քանի օրով գնում է եւ իր խորհուրդները տալիս, սա 10-20-30 հազար դոլար է նստում դա կառավարության վրա։ Ինքը որևէ սահմանափակում չի տվել մեզ ամբողջ տարին, քանի տարի եթե պետք է, ինքը մեր կողքը կանգնած մեզ կաջակցի։ Միաժամանակ քաղավիացիան Սինգապուրի ասել է, որ կուղարկի դելեգացիա մեր մոտ, որ կոնկրետ օթանավականի անվտանգությունով կզբաղվի, այսինքն հասկանանք ինչ խնդիրներ ունենք, ոնց կարենք այդ խնդիրները լուծենք, էլի անվճար։ Այս վերջերս Ջո Սուլտանան այեկ է, որ ամենաուժեղ մասնագետներից է նավիգացիայի մասով, ինքը Եվրոկոնտրոլում ամենաբարձր պաշտոն ունի, այսինքն ինքն է կառավարել ամբողջ օթային տարածքը Եվրոպայի։ Ինքը եկել է անվճար դասընթացներ անցկացրել մեր նավիգացիայում, ես չգիտեմ իր արժեքը ինչքան է, չեմ էլ պատկերացնում, եւ միաժամանակ իրան ծանոթացրեցին մասնավոր հատվածի հետ, ՏՏ ոլորտի հետ, որովհետեւ ինքը այն մարդն է, որ գիտի այս մոտակա 30 տարին նավիգացիան ինչ է սպասվում։ Ու եթե մեր մասնավոր հատվածը դա հասկանա, ինքը կարող է ապագա լուծումներ առաջարկի նավիգացիայի առումով։ Իսկ այդ կառույցները շատ հաճախ շատ փակ կառույցներ են, այսինքն եթե մենք չկարողանանք այդ դուռը բացենք, ձև չկա, որ մեր մասնավոր հատվածը կարողանար այդ լուծումների առաջարկի ցանկի մեջ մտնել։ Եվ շատ կարևոր հարց ունենք, այսինքն բանի պահով, նոր ավիաուղիներ բերելու պահով։ Սա շատ կարևոր են էլի մասնագետները եղել։ Ես բերել եմ Սայմոն Նեյթենը, որ Senior Route Development Manager է, այսինքն Կոպենհագեն օդանավակայանում ինքն է հիմնական ուղղությունները զարգացնում, օրենքի փոփոխություններ առաջարկում, եթե դրա կարիքը կա։ Եվ ցենց ասեմ, Կոպենհագեն օդանավակայան թիմը աշխարհի ամենաուժեղ թիմերից է, որ նոր ուղղություններ կարողանում են զարգացնել։ Ես դա ինքս տեսա 15 թվին, որ Հարավային Աֆրիկայում գնացել էի ավիացիայի կոնֆերանսիայի, իրենց այսինքն իրենք հաղթեցին որպես համար մեկ թիմը աշխարհում։ Եվ միաժամանակ, որ ես ընդունվեցի ստեղ, ես խոստվեցի, որ ես ինձ իմանալու, որ Հայաստան ճանաչվի ամբողջ աշխարհում ավիացիայի ոլորտում հիմնականում։ Եվ շատ հպարտ եմ, որ հիմա քաղավիացիայի պետ չկա, որ չի իմանում Հայաստանի մասին։ Ես համարյա բոլորի հետ շփվել եմ, ու դա շատ մարդիկ են։ Ես շփվել եմ միջազգային քաղավիացիայի հետ, շատ հարգում են մեզ, Եվրոպայի քաղավիացիայի հետ, Եվրոկոնտրոլի հետ են շատ լավ հարաբերությունները։ Այսինքն ամեն ինչ արել եմ, որ չկասկածեն, որ Հայաստանը ինչ մեծ հնարություններ ունի, ու դա կոնկրետ արդյունքների բերել է։ Ու կոնկրետ արդյունքները կարամ ասեմ, կապ անկերությունը օրինակ, որ անալիտիկայով զբաղվում ավիացիայի ոլորտում, ինքը հետազոտել է մեր շուկան, կոնկրետ ցույց է տվել, ապացուցել է, որ մենք շուկա ունենք, հնարություններ ունենք նոր ավիաընկերություններ բերելու, եւ այդ անալիտիկան ուղարկել է որոշում կայացնողներին ամբողջ ավիացիայում։ Ես podcast-ում եմ խոսացել, որտեղ 10,000 մարդ ավիացիայի ոլորտում լսել է այդ podcast-ը, որտեղ ես ներկայացել եմ հայկական շուկան եւ հնարությունները շուկայի։ Եվ այդ դրանից հետո ինձ հրավիրել են կոնֆերանսիայի, որտեղ ես խոսալու եմ
հոկտեմբեր ամսին էլի որոշում կայացնողների դիմացը։ Այս ամենը շատ կարևոր է, որտեղ վստահություն պետք է ստեղծենք Հայաստանի հանդեպ, պրոֆեսիոնալիզմ պետք է ցույց տանք Հայաստանի հանդեպ։ Եվ ուզում եմ նշեմ փոքր ավիացիայի հետ կապված զարգացումներն էլ։ Մենք այս վերջերս գրանցել ենք երկու փոքր Cessna 8-նավ, 172-177։ Այս տարվա ընթացքում 8 բարիկել են գրանցել, այսինքն առաջին քայլերը փոքր ավիացիայի զարգացմանը արդեն սկսվել են։ Ճիշտ է, շատ խնդիրներ ունեն, այսինքն նույն մեր քաղավիացիան սովոր չի եղել փոքր ավիացիայով զբաղվել։ Մենք էլ ենք խոչընդոտներ ստեղծում հիմա մասնավորի հետ համագործակցելով, փորձում ենք հասկանալ ինչ անենք, որ հեշտացնենք այդ գրանցման process-ը, ինչ պետք է անենք, որ կրթենք մեր աշխատակիցներին, որ ապագայում խնդիրներ չունենանք։ Բայց բացի քաղավիացիան, եթե խոչընդոտներ են լինում քաղավիացիայից դուրս, էլի աջակցում ենք, որովհետև մենք շատ ենք ուզում, որ այս ոլորտը զարգանա։ Միաժամանակ արդեն մեր առաջարկը պատրաստ է, որ օրենքը փոխենք GTT օթանավերի հետ կապված, մինչև 450 կիլո։ Հիմա անհնար է համարյա գրանցել այդ օթանավերը Հայաստանում։ Եվ ձեր համար ինձ թվում է շատ կարևոր թեմա էլ, դա նոր ավիաուղիներ բերել, մանավանդ low-cost ավիաընկերություններ բերել հայկական շուկա։ Այստեղ մենք կոնկրետ օրենքի փոփոխության առաջարկ ենք անելու օդի փողի հետ կապված։ Ես ասել եմ, որ ամենամեծ խոչընդոտներից այն է, որ ծախսերը շատ բարձր են Հայաստանում։ Համ զարթնոցի սակագներն են բարձր, եւ մեր օդի փողն էլ, այսինքն 10,000 դրամ դա քիչ, դա փոքր գումար չի, հաշվի առնելով, օրինակ Ryanair-ը տոմսը Եվրոպայում, եթե միջին տոմսի գինը 40 եվրո է, այսինքն ստեղել 20 եվրոն մենակ օդի փողնա։ Դա լուրջ խնդիր է։ Մենք ուզում ենք առաջարկենք օդի փողը հանել նոր ուղությունների համար, որտեվ երբ ավիաընկերություն նոր ուղություն է զարգացնում, դա շատ ռիսկային այրա համար, այսինքն ժամանակա պետք, որ ինքը կառուցի այդ շուկան ու նորմալ կարողանա աշխատի։ Մենք պարզ ասել են, եթե մենք այս օրենքը ընդունենք եւ միաժամանակ զվարթնոցն է պատրաստ լինի իր սակագները իջացնի զեղչ տա նոր ուղությունների համար, իրենք մուտք կգործեն շուկա 2020 թվականի ամառը։ Ու դա գրավորել ունեմ։ Ryanair-ն էլ, Wizz-ն էլ, ու իրանք պատրաստ են միաժամանակ էլ մուտք գործեն շուկա։ Միակ խոչընդոտը, որ ես տեսնում եմ այսօր, նաեւ որ Ryanair-ը պատվիրել է Max օթանավը 226 հատ, եթե ուշացում լինի, այսինքն հիմա ինքը դեռ չի թռնում այդ օթանավը, եթե ուշացումներ լինեն, կարող է իրանք էլ ավելի ուշ մուտք գործեն շուկա։ Բայց վերջին տվյալներով ամեն ինչը գնում է ծրագրով, այսինքն իրանք պլանավորում են մուտք գործեն 2020 թվականին։ Մենք արդեն հիմա համարյա պատրաստ ենք, ասենց ասեմ, բայց շատ կարևոր հանդիպման ենք սպասում 31-ին, ու դրանից հետո արդեն կարող են կոնկրետ առաջարկ ուղարկենք։